Բարի առավոտ սիրելիներս։ Մենք շարունակում ենք Աստոխոսքի մեջ մնալ ու փարք Տիրոջ երախոսքի համար։ Եվ շարունակում եմ Հովանես Ավետարան 14-րդ գլխի 13-րդ համարում։ Գրված է. «Ինչ որ ել ընտրեք իմ անունովը, այն կանեմ, որ հայրը փառավորվի worthumը»։ Եվ 14-րդ համարից, եթե իմ անունովը մի բան խնդրեք, ես կանեմ։ Շատ հետաքրքիր է իրեններս։ Շատերս կարող ենք ասել, բայց շատ աղուտքներ կա, որ չի պատասխանվում։ Եվ Փար Տիրոջը գիտեք Սիրիլն էս երբեմն որ շատ աղոթքներ չի էլ պատասխանում ու Քրիստոսը մի շատ անուրբ բան ասում։ Մի բան եթե խնդրեք իմանունովը, ես կանեմ, որ հայրը փառավորվի։ Այս օր ժամանակը եկել է, է որ մենք մեր աղոթքները միած քննենք ու տեսնենք Սիրիլն երես։ Ինքան եսակենդրոն աղոթքներ ունենք մենք։ Ինչքան է մեր աղոթքները, որ հայրը փառավորվի։ Իսի սիրելիներս, Քրիստոսը կանի միայն այն աղոթքները, որտեղ որ հայրը փառավորվում է։ Ամեն սիրելիներս, եկեք հիմա մի քանի աղոթքներ օրինակ նայենք։ Եթե դու ոբացես, իսկ դու ասես, աղոթում եմ սիրելի հայր Հիսուսի անունով, որ ես Քրիստոսին նմանվեմ որ ես լույս լինեմ իմ ընտանիքի մեջ աղոթում եմ որ ին բարի վարկը տեսնելով իմ զավակները, ամուսինները, մյուսները ուսենան ճանաչել այդ Քրիստոսին եւ կան դեպի այդ Քրիստոսը աղոթում եմ որ մեղքը չտիրի իմ ընտանիքում որ թշնամին մաս ու բաժին չունենա իմ ընտանիքում աղոթում եմ որ լցվեմ սուրբ ոգով ահա աղոթքն է սիրելիներս որ անպայման կպատասխանվեն է սաղոթքները։ Սիրելիներս, որտեղ որ հայրը կփառավորվի, որտեղ որ Քրիստոսը կգա քո անտանիք ու իր անունը կփառավորվի։ Աղոթում եմ, որ զավակները ճանաչեն քեզ, غان դեպի քեզ ճանաչելու քանքի դիտությունը ոչ թե գլխի դիտունալ սրտի դիտունա աղոթում եմ որ զավակնես լծվեն սուրբ հոգով աղոթում եմ որ զավակներս խոնար մարտիկ լինեն աղոթում եմ հայր որ զավակներս հաջողակ լինեն իրենց հոգում եւ իրենց կյանքում ահա աղոթներ Քրիստոս ասում է եթե աղոթես իմանունով ամ պայման կառնես ի՞նչ է դա քրկիրը Ես եմ men աղոթենք սերներես աղոթում եմ որ ես շատ հարստանամ դիտես թանկագին հարստությունը գումար ունենալը vad բան չի բայց եթե այդ հարստությունը ու շատ հարստությունը քեզ պիտի տանի մեծամտանալու ու վերջում էլ հոգիտ կորցնելու Քրիստոսը հաստատ է դա աղոթքը չի պատասխանի (){} որտեւ իր նպատակը վերջնական նպատակը քո հոգու փրկությունն է ու բարք ծիրոջը որ ինքը չի պատասխանի այդ աղօթքը ու բարք ծիրոջը երբեմնի այն դժվարությունների համար էլ որ մեր կյանքերում գալիս են մեզ թափահարելու բաժանելու կարևորը անկարևորից ցույց տանու մեր գնացող ճանապարհը ու ասելու worth-ի սկանգ առկերը դեր նայի Գուցե ոմանքը սիրելիներես, ել ավելի ցխալաղոտներ են կարել, ասել են՝ մեռնեմ, բրծնեմ։ Իհարկե Աստված այդ աղոտը չի պատասխանի ու փարք ጢրոջը, որ չի պատասխանի։ Որովհետև ես ու դու դեր ապրում ենք, ու այսօր տեր զարտնացրել է իմ ականջը, որ լսենք իր խոսքը ու լցվենք Սուրբ Հոգով։ Ուրեմն հիշի, Հիսուսն ասում է, եթե մի Իմ անունով մի բան քընտրես, ես կանեմ։ Բայց այդ մի բանը պիտի փառավորի հոր անունը։ Ու ես ենքան ուրախացա եւ փող կարդացի ես խոսքը սուր ու Սուրբ Հոգին բացեց ես ասեցի հայր կգնամ ծունկերիս վրա ու կաղոթեմ սերունդներիս համար դերեն չծնված թորնիկներիս համար կաղոթեմ որ հայրդող նրանք լինեն քեզ հաճելի մարդիկ կաղոթեմ որ հայրդող նրանք իրաց մոր ворովայնում լծեն Սուրբ Հոգով կաղոթեմ որ իմ սերունդներ ու իմ զավակները դեր քո անունը փառավորողներ լինեն Ոջթե դրսի կողման է, ոչ թե ձևով այլ սրտով, հոգով ու ճշմարտությամբ։ Թող քո երկրպագուները դառնան հոգով ու ճշմարտությամբ։ Օ, այնքան ուրախացա։ Փառք Տիրոջը, սիրելիս, խնդրում եմ դուել սկսի աղոթքներ բարձրացնել, աղոթքներ, որտեղ հայրը կփառավորվի ու Քրիստոսը խոստացել է, նա մարդ չի, որ ստի, եթե նա ասելա ես կանեմ, ուրեմն 1000% համոզված է գնի, որ նա դա կանի, սիրելիներս։ Հ Alleluia փառք աստծուն։ Եվ եկեք մի քիչ էլ առաջ շարժվենք։ 14:15-ում գրածա, եթե ինձ սիրում եք, ինձ պատվիրանքները կը պահեք։ Եթե ինձ սիրում եք, ինձ պատվիրանքները կը պահեք։ Սիրելիներս, գիտեք, որ հին ուխտուն պատվերները ավելի դրսի կողմանի էին։ Ես անցյալ անգամ խոսում էի հին ուխտի պատվերների մասին եւ մենք տեսանք որ հին ուխտի պատվերները դա հնարավոր է պահել եւ նույնիսկ աշխարհի մարդիկ, որոնք Քրիստոս չունեն, պահում են շատ շատերը հին ուխտի պատվերները, պատվիրանքները պատվերներ, ու երբեմն են ասում, ա քեզնից լավ հավատացալեմ։ Ինչի՞ չէ որ ես իմ ընտանիքում պահում եմ այդ ամենը։ Հին ուխտում գրված էր՝ ծավիկը հորը եւ մորը։ Ենք, եվ մենք պատվում ենք հօրը եւ մօրը, ամեն sıրենես։ Գրվածա շնություն մի ани, եթե ես ձեզ հարցնեմ, քանիստ ենք շնություն անում, մենք ասենք, չէ, իհարկե։ Գողություն մի ани, քո դրածու դեմ սուրվկայություն, մի դուր։ Պատվիր շաբաթօրը, այսինքն, որը կիրակի օրն էր, գնա եկ եկեղեցի աստծոտուն sırank hin ughti patvernern e in sirelineres եւ դա կարծես թե հնարավոր է պահեն ճանություն չանել գողություն չանել եւ մենք անում է ենք ել։ Բայց Քրիստոսը ասում է, եթե մեկը ինքս սիրում է ինքն պատվիրանքները կպահի։ Հիմա եկեք նայենք նոր ուխտի պատվերներին, ցերներս, եթե հին ուխտը դ դրսի կողմաներ դրսից ինչ որ անել չանել էր, ծածվերներ ու կանոններ էր, նոր ուխտը սրտի մասինա։ Սիրելինես նոր ուխտը ներսի մասինա, այս սրտի մասինա։ Մատթեոս 5-րդ գլխում Քրիստոսը դեռան քարոզի ժամանակ ներկայացնում ա նոր ուխտի ծածվերները։ Եվ 5-ի 5-ում օրինակ նոր ուխտի պատվիրան՝ Երանի հեզերին որ նրանք շառանգեն երկիրը տեսնում ես հեզը դա ներսի բանա է էդի ասեն գողություն անել չի շենություն անել չի էդի ներսի voraka է էդի սրտի voraka հետո գրված է երանի ողորմածներին որ նրանք ողորմություն կգտնեն դա սրտի voraka է երանի սրտով մաքուրներին Երանի խաղաղություն անողներին, Երանի արթարություն անողներին։ Մենք կարդում էինք Եփեսացիների 3-րդ Ֆիլիպեցիների թղթի մեջ, որ գրված էր ամեն բան առեք առանց տրտունջի, ողոքի, առանց վիճաբանությունների։ Սիրներ սրանք լրիվ ներսի բաներ են։ Սա մի բան անել չանել չի, սա ներսի սրտի ողակ է։ Ուսիելնեስքի տեսքը Քրիստոս ինչ ասում Հովանեստ 14-ում Եթե ինձ սիրում եք ինքն պատվիրանքները պահեք Բայց ինչպես իրեն Հիսուս ինչպես պահենք չէ որ սա ներսից փոխվելու պատվեր է չէ որ սա միայն աստված կարա ներսից մարդուն փոխի Եվ կարծած եք հաջորդ համարը։ Նա ասում է՝ «Իմ propertyPath-ները պահեք»։ Եվ հաջորդ համարը 14-16. Անմիջապես Քրիստոսն ասում է. «Ես հորը կաղաչեմ, որ ուրիշ مخիթարիչ տա ձեզ, որ ձեզ հետ կմնա հավիտյան»։ Եվ անմիջապես Քրիստոսը ասի. «Գիտեք, սիրելիներ, դուք այդ իմpropertyPath-ները, որ ես ասում եմ պահեք, չեք երկարող պահեք»։ Դրա համար հորը կաղացեմ, որ Սուրբ հոգուն տա ձեզ, որը կգա ձեր ներսը, կգա ձեր ներսը, կգա ձեր հոգին կլցի, ու ներսից դուս ձեզ կոգնի, որ դուքին պատվիրանքները պահեք։ Սուրբ հոգին հին ուխտում, սիրելիներս, երբեք ներսը չեր կարող մարդ ու գար, այն գալույսեր մարդու վրա ծառայությունների համար օրինակ Դավիթ Թագավորը օծված էր Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին գալիս էր նրա վրա, եւ Դավիթը սաղմոսներ էր գրում, օծված սաղմոսներ։ Օրինակ գալիս էր Սամու엘 Մարկարեի վրա, եւ Սամու엘 Մարկարեն մարգարություններ անում, դատավորություններ անում Իսրայել ժողովրդում։ Նա նույնիսկ գալիս էր ը զգիտեք Սամսոնի վրա եւ Սամսոնը էշիմի ծնոտով ջարդում էր թշնամիներին, բայց օրինակ Սամսոնի օրինակ ինչ հրաշալի օրինակ է։ Սուր փոքին գալիս էր Սամսոնի վրա, բայց նրան Ներսը դեր մաքրված չէր ու Սամսոնը հեշտությամբ ընդգնում էր շնության մեջ Դալիլայի հետ ցանկություններով բռնված էր եւ այդպես էլ բաթվում է։ Իս նոր ուխտում այդպես չի։ Հիսուսն ասում ա ես մախի թարիճը կուղարկեմ եւ նա ձեզ հետ կլինի եւ ձեր ներսում կլինի ես ձեզ էt համար էսը կքարթամ գրված ա Հովանես 14 17-րդ համարում գրված ա որ բայց դուք նրան ճանաչում եք որով է դեւ նա ձեզ մոտ է մնում Եվ ձեզ հետ կլինի 18-րդ համարում Սենես, բայց անգլերեն թարգմանության մեջ շատ ավելի լավ է գրված։ Գրված է, որ «Եվ դուք նրան ճանաչում եք, այսինքն Սուրբ Հոգուն, նա ձեզ հետ կբնակվի, եւ գրված է, եւ ձեր ներսում կլինի ներսում քո հոգու մեջ, քո հոգու մեջ։ Հալելույա» նա քո հոգու մեջ կլինի նա կա գա քո մեջ եթե դու խնդրես հորիցը լծրու ինձ սուրբոխով նա քո մեջ կլինի Դավիթ թագավորը որի մասին մենք շատ խոսում ենք սիրելիներս նա ճուներ է հնարավորությունը լծվելու ներսից սուրբոխով գիտեք ինչու որովհետև քրկության ճանապարը պատրաստ չէ որովհետև քրիստոսը արյուն չեր թափել որովհետև մի մե ձվարակույր կար ծածկված էր բրկutian ճանապարը եւ սուրբ հոգին չեր կարող գալու բնակվել հոգու մեջ եւ դրա համար էլ Դավիթ Թագավոր իր սաղմսներուն գրում է իմ Օստված, իմ Թագավոր, բայց նա երբեք չէր կարող աղաղակել նաեւ իմ հայր, որովհետեւ նա ներսից սուրբ հոգով լցված չէր եւ միայն ներսից սուրբ հոգով լցված վերստին ծնված զավակները կարող են աղաղակել, አባ հայր, իմ հայր։ Սիրելիներս, ինչ մեծ, մեծ ավելի ու շատ մեծ մենք հնարավորություն ունենք ու առավելություն ունենք, հասկանում եք, սիրելիներս։ Դրա համար Քրիստոս ասում էր Հովանես Մկրտիչը, որ ինուխտի ամենամեծ մարգարեն էր նոր ուխտի հետ համեմատած նա ամենափոքրնա քո հետ նույնիսկ համեմատած իմ հետ նույնիսկ համեմատած Հովանես Մկրտիչը ավելի փոքրա ինչու որովհետեւ նա մահացավ Հովանեսը առանց ներսից սուր փոխով լցվելու առանց որովհետեւ դեռ Հովանես Մկրտիչը որ մահացավ Քրիստոսը դեռ ապրում էր երկրի վրա եւ խաչելությունը չեր կատարվել բարգությունը չեր ծածվել սուր փոքր ինչեր տրվե հալելույա ինչպիսի զորավոր առավելություն ունենք այսօր եսու դու թանկագինս ես. շատ անուշա գրվածա եթե մեկը ինչ սիրում է ինքն պատվերները կփահի Եվ անմիջապես ասում է՝ դու չես էլ կարող ին պատվերները բահել, եթե Սուրբ ոգին չգա ու չբնակվի քո մեջ։ Ուրեմն որն է ամենամեծ պատվերը սիրելիս, որն է ամենամեծ պատվիրանը՝ դա աղոթել այս խնդրում եմ լցրու ինձ սուրբ հոգով լցրու ինձ սուրբ հոգով եթե ես ու դու օր 24 ժամ միայն աղոթենք խնդրում եմ ու անկեղծ լցրու ինձ սուրբ հոգով լցրու ինձ սուրբ հոգով խնդրում եմ մկրտի ինձ սուրբ հոգով քո սուրբ հոգով մկրտի ինձ ապա քոններսը կփոխվի սիրելուս ապա քեզ համար գլինի քրիստոսի պատվերները պահել, ապա դու կդառնաս խաղարար, երանի խաղարարներին, ապա քո սիրտը կդառնա ողորմած, երանի ողորմածներին, ապա դու գնալով օր օրի, օր օրի, խոսկով ու հոգով, կդառնաս հես իրերինես, եւ հա թե որ խոսնակա ծարվում իսկապես, եթե մի բան մարդու կողման է անհնար է, Աստծո կողման է հնարավորը սիրելիս եւ Աստված այնպես է արել սիրելիս որ իսկապես ինձ փոխվելը Աստծո կողման է հնարավոր լինի ինձ հեզ դառնալը Աստծո կողման է հնարավոր լինի ինձ չտրտընջալը Աստծո կողման է հնարավոր լինի եւ արդյունքում վերջի համարը կկարթամ ու կաղոթենք 14:18-ում գրված է ձես որբ չեմ թողնի գգամ ձեզ մոտ սիրելիներս այստեղ չխոսում որբ լինելը որ հար չունես կամ մար չունես։ Սա այն ворփության զգացումն է։ Գիտե՞ս իրենից, եթե մարը լծված չի Սուրբ Հոգով, նա ворփա, իսկ ինչպիսին են ворփերը, որ փերը դժգոհում են, որ փերը բავանարված չեն, որ փերը բողոքների մեջ են, որ փերը ինքնախղճարությամբ լծված են, որ փերը պահանջում են, որ փերը եսակենտ ռոն են, որ փերը միշտ աշadrություն են ուզում, որ փերը اسمن իսկ ես իսկ ես, ես որ բերը չեն կարողանում երջանիկ լինել որ բերը իսկ بە իրեններս որ բերը բավարարված չեն Ես Հիսուսն ասում աս, ձեզ ворփ չեմ թողի, քնիկո անձը։ Եթե այսքան տարի ապրել ես ворփության զգացողությունով, անընդհատ ворփություն, մի բան պակա ասա, դու դժգոհ ես։ դու ուզոցել ես որ քո քինը քեզ լցնի, քո երեխան քեզ լցնի, քո ամուսինը քեզ լցնի, քո հոգիվը քեզ լցնի, քո կո քույրը քեզ լցնի, քո եղբայրը քեզ լցնի։ Ես չգիտեմ, փողերը քեզ լցնեն ու մի զգացես որ դատարկա, դատարկա, դատարկա։ դա սիրելիս, քեզ ասում եմ, ոչ ոք քեզ չի կարող լցնել։ Քրիստոսն ասում է, եթե դու լցվես սուրբ հոգով, ապա դու կլինես աշխարի ամենաերջանիկ մարդը, ապա դու լցված կլինես, ապա դու երջանիկ կլինես, ապա դու բավարարված կլինես, դու ուրախ կլինես, դու հանգիստ կունես, քեզ փոթորիկները չեն շարժի, քեզ նեղությունները չեն շարժի, սիրելիներս, եթե ինքն մեն, մենակել մնաս, դուքի ոնոց ձերքու հետ է եւ դա ģերբնական մի բան է։ Ահա որնա ģերբնական Աստծո գործը մեր հոգիների մեջ։ Սիրելից դու մի չեմ հիմա ուցը մտածել ես որ քրիստոնեությունը դա Օկեյ, okay, մի քանի կանոններ պահելա, մի քանի անգամ եկեղեցի գնալա, մի քանի ինչ որ խոսք արթա։ Քրիստոնեությունը դա հրաշքա, հրաշք հրաշկ մեր հոգու մեջ։ Ու բացվածը փրկության ճանապարհը քո համար ու իմ համար, ու բացվածը Սուրբ Հոգով լցվելու ճանապարհը քո համար ու իմ համար, ու ես ու դու այսօր ու հենց հիմա կարող ենք լցվել Սուրբ Հոգով եւ ջրերը կարող են շարժվել հավատային սիրելիս ես նույնիսկ այսպես չեմ կարող խոսել եթե չլծվեմ սուրբ հոգով ու վստ아ում եմ որ սա նայա որի միջով բացումա իրա ջրերը թափումա իրա ջրերը բացումա ու շարժումա իրա ոցությունը հայեր մեր սիրելի սուրբ հոգին փարք նրա անվանը իսկապես փարքն է անվանը շնորհակալ ենք Եկեք միասին աղոթենք։ Եկեք հենց իմա որտեղ որ դու նստած ես, որտեղ որ դու լսում ես։ Պարզապես սիրելիս, բաց քո սիրտը։ Բաց քո սիրտը ու աղոթի իմ հետ։ Հնորակալենք այս հրաշալի հանդիպման համար։ Շնորհակալենք, որ քրիստոնեությունը դա մեռած կրոն չի։ Շնորհակալ գոալենք որ քրիստոնեությունը դա կյանք է քրիստոսում քրիստոսը ինձ մեջ եւ ես մենք քրիստոսի մեջ դա սուրբոգու լեցունությունն ա մեր մեջ խնդրում ենք Լծրում ես քո Սուրբ Հոգով։ Հալ լծրում ես քո Սուրբ Հոգով։ Լծրու հիմա ամեն լսողին քո Սուրբ Հոգով։ Ամեն լսողի հոգին թող լծվի քո Սուրբ Հոգով, քո զորաով Սուրբ Հոգով։ Խնդրում ենք ես Հիսուս Քրիստոսի անով։ Լծրում ես հենց հիմա լծվում ես քո Սուրբ Հոգով, մաքրտի մեզ։ Մենք ներողություն ենք խնդրում Ամեն Չխոստովանված մեղքի համար, եթե կան մեղքեր, հայր մենք ուզում ենք հենց հիմա խոստովանել ու ասել ներիր մեզ, թող Կառնուքի Արյունը ծածկի մեզ, որովհետև մեղքը կարող է խոչընդոտ հանդիսանալ Սուրբ Հոգով լծվելու համար։ Իսկ եթե ամեն մեղ խոստովանվածอา եւ ᱜառնուքի արյունը լվացել ամես, ապա մենք կարող ենք հենց հիմա լծվել քո Սուրբ Հոգով, թող ջրերը շարժվեն, թող ջրերը շարժվեն, թող ջրերը շարժվեն, սիրելի հայր, ամեն լսողի վրա լծում ես քո ཐանկագին Սուրբ Հոգով։ Սիրելի Հիսուս, որպեսի մենք կարողանանք պատ բահել քո պատվիրանները լծրում ես քո ཐանկագին սուրբ հոգով եւ կկատարվի այն խոսքը որ դու գրել ես Հովանես 14-րդ գլխի 20-րդ 19 19-րդ համարում դու ասում ես որով է Տեւ ես կենթանի եմ դուք կենթանի կլինեք շնորհակալ ենք իրենի Հիսուս դու կենթանի ես Եվ հենց իմա դու ներկա ես մեր մեջ Եվ մենք կենթանի կլինենք քեզանով եւ ամեն ուրփության հոգի թող հենց իմա հerrանա մեր կյանքերից ամեն տրտունջը բողոք ամեն հիաստափություն ամեն տկարություն ամեն ուրփություն ամեն եսակենտրոնություն ամեն պահանջներ ամեն իրավունքներ ամեն բողոքներ հենց իմա թող խորտակվի Քրիստոսի ներկայության մեջ լծում է տանգագին Հիսուս ցոսքանչելի սուր փոխով þարգես քո ներկայության համար þարգես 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 շնորհակալ եք սիրելի Հիսուս þարգես տեր շնորհակալ եմ թանկագին Հիսուս քո ներկայության համար þարգ ու բաթիվ քես սերներս դեր անչափ ուժնից էս ու լցնի իր սուր փոխով որբիսիես ու դու կարողանանք մեր թանկագին ծիրոջ պատվիրանները պահել եւ դրանք դժվար չեն երբ որ, որ մենք լծված ենք սուր փոխով եւ գիտեք սեններ սուր փոխով պետք է լծվել ամենուր եթե մեկը խմի այս ջրից դարcial չի ծարավի այլ այս ջուրը Կյանքի աղբյուրներ գտ առնա նրա որովայնում որ հավիտենական կյանքի համար կբխի